Շնորհակալություն, պարոն Այվազյան, 2019 թվականի մայիսի 20-ին գործադիրի ղեկավարը ազդարարեց այսպես կոչված հայկական հեղափոխության երկրորդ ամենակարևոր փուլի մեկնարկը, կոչ անելով շրջափակել դատարանների մուտքերը եւ ելքերը։ Այդ պահին որպես գործող դատավոր դուք ողջունել, քննադատել, թե անտարբեր եք գտնվել Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությանը, ինչպիսին էր ձեր արձագանքը այն ժամանակ եւ այսօր։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ արձի համար, երևի թե կլինեմ կարճ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հեռորեն զրուցամբ սահմանված դատավորի վարքագծի եւ էթիկայի կանոնների հիմքով պարտավոր եմ ապահովել քաղաքական զսպվածություն եւ չեզոքություն, իսկ քանի որ հարցը վերաբերում է քաղաքական գործընթացներին եւ ես այս պահին էլ գործող դատավոր եմ, հետեւաբար թույլ տվեք ձեր հարցին չպատասխանել։ Արձագանք դիքին խամը իրավունք ուներ թե չուներ, պարոն Այվազյան, այդուհանդերձ նման կոչով հանդես գալու գործադիրի ղեկավարը։ Ես արդեն նշեցի, որ թույլ տվեք չպատասխանել, կներեք իհարկե, բայց զբաղեցրածս պաշտոնը ինձ թույլ չի տալիս ամեն դեպքում նմանատիպ հարցերին պատասխանել։